Բարև ձեզ, իմ շատ սիրելի ընկերներ։ Այսօր կպատմեմ գրադարանների մասին։ Մենք այցելել էինք Խնկո Ապոր գրադարանը։ Մեզ դիմավորեցին, մեզ համար գիրք կարդացին։ Մեր օրը շատ լավ անցավ։ Հետաքրքիր էր, այնտեղ գրքեր կային խոսացող, 3D, երգող։ Շատ ուրախ եմ, որ այդ գրքերը կարող ենք լսել և 3D լինել։ Ինձ համար այդտեղ շատ գրքերի տուն էր։ Շատ գրքեր էին, որոնք սաղ ուզում էի կարդալ։ Հետո մենք գնացինք մեր դպրոցի գրադարան։ Մեր դպրոցը Տիգրան Հայրապետյան անվան գրադարան է։ Ի դեպ, մենք այնտեղ բաժանորդներ էինք։ Այնտեղ էլ շատ գրքեր կար, բայց նման չէին իրանք իրար։ Ես հաճախ կօգտվեմ մեր դպրոցի գրադարանից։ Ես շատ սիրեցի այդ գրադարանները, կուզեի, որ շատ գրադարաններ գնանք։ Սիրում եմ բոլորին, ցտեսություն։